սահմանադրական բարեփոխումների մասին, նախագծի մասին, երկար քննարկումներ են գնում, տարբեր կարծիքներ են հնչում, վերջերս շրջանառվում է մի տեղեկատվություն, որ սահմանադրական բարեփոխումների երկու նախագիծ են, այլ դուք լինելով սահմանադրական բարեփոխումների հանձնաժողովի անդամ, ինչ նախագծերի մասին է խոսքը, եթե կարող եք ներկայացնել եւ ինչ տարբերություններ կան այդ նախագծերում։ Շատ բարի, խոսքը ինչպես գիտեք հայեցակարգի նախմասն, հայեցակարգի մի տարբերակով է ներկայացվել, բայց հայեցակարգում էլ կան մի շարք հիմնադրույթներ, որոնք եւս տեղ են տվել, որպեսզի նաեւ քննարկումներ ընթանան մի քանի տարբերակների շուրջ, այսինքն եթե մենք հայեցակարգում բոլոր հարցադրումների առնչությամբ ներկայացնենք մեկ տարբերակ, մեկ մոտեցում, դիրքորոշում, միգուցե եւ չառաջանար այս խնդիրը, բայց քանի որ մենք հաշվի առանք, որ քաղաքական ուժերի հետ փոխհամագործակցված եւ նրանց հետ միայն քննարկումների արդյունքում կարող են կանգ առնել այս կամ այն տարբերակի վրա, բնականաբար նաեւ հաշվի առնելով Վենետիկի հանձնաժողովի դիրքորոշումը, մի շարք հարցադրումներ ներկայացվեցին առնվազն երկու տարբերակով։ Այսինքն մենք հայեցակարգում արդեն իսկ տեղ թողեցինք, որ հետագա քննարկումների ընթացքում հնարավորություն ընձեռվի ոչ թե սահմանադրության տեքստի երկրորդ տարբերակը մշակելու, այլ կոնկրետ երկու տարբերակի շուրջ քննարկումներ անցկացնելու, իրականացնելու։ Բայց բնականաբար շատ հնարավոր էր եւ ինչն էլ նաեւ եղավ քննարկումներին գոնե նախնական փուլում, նաեւ հանրապետության նախագահի դիտարկումներին դուք տեղյակ եք, քանի որ այստեղ առանցքային նշանակություն ձեռք բերեց նաեւ կառավարման ձևի խնդիրը, եւ քանի որ հենց կառավարման ձևի առնչությամբ հայեցակարգում կա երկու մոտեցում եւ խորհրդարանական կառավարման ձևի եւ նախագահական կառավարման ձևի տվյալ դեպքում կիսանախագահական կառավարման ձևի առնչությամբ, բնականաբար խնդիր դրվեց, թե արդյոք նպատակահարմար չի այս երկու ձևերը ներառող տարբերակներ մշակել եւ երկուսն են ներկայացնել ընդունենք ազգային ժողովի քննարկմանը։ Այստեղ մի կարևոր վերապահում եմ ուզում անել, որ եթե անգամ գնանք այդ տարբերակին, դեռ սա ընդհանրապես քննարկման ենթակա հարց է, սա չի նշանակում, որ այս նախագծերը մյուս հարցադրումներով կապված դատական իշխանության կարգավիճակի, դատական իշխանության եւ իշխանության մյուս ճյուղերի փոխհարաբերությամբ հետ հարցերի պետք է ունենան այսպես էական տարբերություններ։ Ոչ, տարբերություններ կլինի գործող սահմանադրությունից։ Այսինքն անգամ եթե մենք գնալու ենք տարբերակ են մշակելու կիսանախագահական կառավարման ձևի կտրվածքով, լուրջ վերանայումներ են նախատեսվելու մյուս հարցադրումների կապակցությամբ մարդու իրավունքների եւ մնացած այլ սահմանադրական ինստիտուտների կտրվածքով։ Արդյունքում մենք ունենանք, եթե անգամ գնանք այդ տարբերակին, երկու սահմանադրության երկու նախագծերի տարբերակներ, որոնք կունենան միայն տարբեր մոտեցումներ կառավարման ձևի կտրվածքով։ Իհարկե, ովքեր որ ծանոթ են հայեցակարգի հիմնադրույթներին, նրանք տեղյակ են, որ ոչ միայն կառավարման ձևի կան էլի հարցադրումներ, որտեղ մենք տեղ ենք թողել, որ լրացիչ այսպես մոտեցումներ ձևավորվեն նաև հայեցակարգի քննարկումից հետո, երբ արդեն կմշակվի կոնկրետ սահմանադրության նախագիծը։ Այդպիսին է, ասենք, դատական իշխանության առնչությամբ դատական ացիաների քանակը, որտեղ երկար քննարկումներից հետո այնուամենայնիվ չձևավորվեց այդպես էլ միասնական դիրքորոշում, որը կամ ասենք գերակշռող գոնե դիրքորոշում, ըստ որի մենք նախապատվություն տանք կամ երաստիճան կամ երկաստիճան դատական համակարգին։ Կարելի ասել, որ մեծամասնությունը գոնե մեր քննարկումների ընթացքում կողմնակից էր երաստիճան դատական համակարգին, բայց եւ հանձնաժողովի կազմում եւ հանձնաժողովի կազմից դուրս եղան մասնագետներ եւ առայսօր էլ դուք լսում եք կարծիքների, որտեղ այնուամենայնիվ նախապատվությունը տրվում է նաեւ երկաստիճան դատական համակարգին, ուրեմն սա եւս լրացիչ քննարկման նյութ է։ Նախագծում, հայեցակարգում կա մոտեցում եւ ապագայում նաեւ սահմանադրության երկու տարբերակներում կլինի մոտեցում մարզերի վերաբերյալ, այսինքն մարզերի կարգավիճակների փոփոխության վերաբերյալ մարզպետների ընտրության տարբերակի փոփոխություն, այսինքն ոչ թե նշանակում լինեն ընտրովի մարզպետները։ Եվ խոշորացում նախատեսվում է մարզերի, թե դա սահմանադրություն չի կարգավորվում։ Սահմանադրությամբ մենք տեսեք նախատեսում ենք, որ իսկապես կան խնդիրներ, երբ տեղական ինքնակառավարումը արդյունավետ չի լինում, հենց միայն այն կտրվածքով, որ ընդունենք շատ ավելի փոքր բնակավայրերում է դա իրականացվում։ Բայց խնդիրը սահմանադրաիրավական չէ այս կտրվածքով, ինչի, որտեղ սահմանադրությունը ըստ էության տալիս է հնարավորություն այսօր էլ գործող օրենսդրությամբ, եթե կան բավարար հիմքեր, կան նաև
բնակչության կամահայտնություն այս առնչությամբ, իհարկե տվյալ դեպքում մենք բոլորս էլ հասկանում ենք, որ խոսքը խորհրդատվական բնույթի հանրակրվեի մասն է, բայց այնուամենայնիվ այդ կամահայտնությանը պետք է տրվի իրավական նշանակություն եւ կարող են եւ այսօր քայլեր կարող են ձեռնարկվել, եթե կրկնում են բավարար հիմքեր կան համայնքները խոշորացնելու։ Հիմա դրա հետ մեկտեղ մենք նաեւ առաջարկություններ ենք ներկայացրել եւ դա կամրագրվի գործող սահմանադրությունը, որ բոլոր այն դեպքերում, երբ անգամ չի նախաձեռնվի համայնքները խոշորացնելու որևէ քայլ, միևնույն է այս խնդիրները, որոնք բերում են անհարկի ծախսերի, որոնք բերում են ընդունենք հարակից հարևան համայնքները առավել արդյունավետ կառավարելու խնդիրներին, դրանք կլուծվեն այլ ճանապարհով։ Մասնավորապես մենք ասում ենք, որ նոր իրավական կարգավիճակ պետք է վերապահվի միջհամայնքային միավորումներին։ Գիտեք, սահմանադրությունը նախատեսում է միջհամայնքային միավորումներ, բայց այդպիսիք ըստ էության չեն ձևավորվել։ Հիմա եթե մենք մեր կարծիքով վերապահենք նաև տեղական ինքնակառավարման մարմնի կարգավիճակ համայնքային միավորումներին եւ մի շարք լիազորություններ, որոնք բնորոշ են տեղական ինքնակառավարմանը, վերապահենք նաև միջհամայնքային միավորումներին, ապա համոզված եղեք, որ բազմաթիվ այլ գործառույթներ, որոնք այսօր իրականացնում են փոքր համայնքները, կկենտրոնանան այս միջհամայնքային միավորումների մեջ եւ համայնքները արդեն չեն ունենա ուռճացված ապարատ անհարկի, որը բնականաբար բերում է ծախսեր, բերում է ոչ արդյունավետ աշխատանք եւ այլն, այդ բոլորը կկենտրոնացվի միջհամայնքային միավորումներում, որոնք չեն միջամտի համայնքային առավել էական սկզբունքային հարցերի քննարկմանը, բայց նրանց համար կդառնան սպասարկող ինչ-որ մի օղակ ստորաբաժանում, որտեղ իրենց վրա կվերցնեն իրավաբանական ծառայությունը կամ ասենք աուդիտորական ինչ-որ ծառայություններ, սպասարկումներ, որոնք բնականաբար ավելորդ ծախսատար գործընթացներ են փոքրիկ համայնքների համար, մեծ համայնքների համար ոչ, իհարկե։ Այս ճանապարհը այնուամենայնիվ նախատեսված է։ Պարոն Դանիելյան, վերջերս Ռուսաստան Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը խոսեց նոր արժույթի, նոր դրամային արժույթի ստեղծման հնարավորության մասին եւ հրանգեց, որպեսզի Ռուսաստանի Դաշնության կենտրոնական բանկը աշխատի Եվրասիական տնտեսական միության համապատասխան մարմինների հետ, որպեսզի քննարկեն եւ տեսնեն երբ է հնարավոր նման արժույթի անցնել։ Այդ ձեր կարծիքով սահմանադրության բարեփոխումները պետք է նախատեսվի այդ խնդիրը եւ դրա լուծումը, չէ՞ որ դրամը սահմանադրությամբ է ճանաչված։ Եվ եթե Հայաստանը միանա այդ գոտուն եւ եւս պետք է սահմանադրություն փոփոխություն ընդունի։ Հիմա տեսեք, իսկապես այս պահին դրա մասին խոսեն ավելորդ է, որտեղ գործող սահմանադրությունը միանշանակ անվերապահորեն որպես արժեք, դրամական արժեք ճանաչում է դրամը։ Հետևաբար մենք չենք կարող դա փոխարինել որևէ արժեքով, հետևաբար սահմանադրության փոփոխության խնդիր, եթե մենք գնանք դրան կարող է առաջանալ։ Հիմա բնականաբար սա մենք եթե դրա անհրաժեշտությունը լինի, նման խնդիր դրվի, մենք պետք է քննարկումներ կազմակերպենք, այսինքն դարձյալ պետք է քաղաքական ուժերի հետ, հասարակության լայն շրջանակների հետ քննարկում կազմակերպենք, որովհետև միայն, ասենք, ԵՏՄ-ի համաձայնագիրը չի ենթադրում, որ պետք է լիներ նաև ընդունենք միասնական արտարժույթի նաև ներդրման միասնական անվերապահ գործիք։ Եթե այնուամենայնիվ քննարկումները կբերեն նրան, որ հնարավոր է, որ նայենք սահմանադրի իրավական կտրվածքով գնանք այդ կալին, դա արդեն ուրիշ խնդիր է։ Բայց այս պայն դրա մասին խոսելը կարծում եմ դեռ վաղ է։ Իսկ դեռևս քննարկում են ապագայում նախագծի նախատեսված նոր խորհրդարանի կազմի քանակի մասին, ասենք դրանք պետք է ավելացվեն, թե կչացվեն պակասեցվեն։ Հայեցակարգի շրջանակներում մենք կոնկրետ այդ հարցին չենք անդրադարձել, գործում ենք Իմաստական մոտեցումն այն է, որ ներկայացություն կարելի ապահովել մի փոքր ավելի պակաս թվով պատգամավորների դեպքում, բայց էապես վերանայել պատգամավորների ընդունենք ընդհանուր քանակը կարծում եմ ճիշտ չի լինի, որովհետև թվում է թե դրանում մենք կապավենք արդյունավետ օպերատիվ աշխատանք, բայց պետք է նկատի ունենանք, որ անհրաժեշտ է ապահովել նաև անհրաժեշտ ներկայացություն։ Այսքան լավագույն տարբերակը իմ խորին համոզում եմ 101 պատգամավորներն են, որտեղ ապահովված կլինի եւ ներկայացություն, եւ ակտիվ քննարկումներ, աշխատանքային մթնոլորտ կստեղծվի, եւ պետք է հաշվի առնենք, որ նաեւ բնակչության այս քանակի պարագայում 101 պատգամավորների առկայությունը ինձ թվում է կնպաստի այս աշխատանքներն ավելի արդյունավետ իրականացնեն, թեպետ կրկնում եմ ես դրան այս պայն էական նշանակություն չեմ տալիս։ Պարոն Դանիելյան, խոսեցինք ազգային ժողովի պատգամավորների մասին, ճիշտ է, խոսակցությունները այդքան էլ ակտիվ չեն, բայց ինչպես է պատկերացնում, արդյոք հայեցակարգում ներառված է պետական կառավարման ընտրովի մարմինների աշխատանքներում ազգային փոքրամասնությունների մասնակցության ձևաչափ։ Նախկին ներկա սահմանադրությունը նման որևէ բան չի նախատեսում կազմել։
Շատ բարի։ Տեսեք, կան խնդիրներ, որոնք սահմանադրության հարթությամբ պետք է լուծվեն։ Մենք դրական ենք նայում միանշանակ, որովհետև դեռ սահմանադրական բարեփոխումների հայեցակարգը մշակելու ընթացքում ներկայացվեցին մի շարք առաջարկություններ տարբեր կազմակերպությունների կողմից, եւ դրանք իմ խորին համոզմամբ մեծամասամբ ողջամիտ առաջարկություններ են եւ բխում են միջազգային չափանիշներից։ Եվ կան հարցադրումներ, որոնք այս փուլում մենք կարող ենք ընդհանրապես քննարկել, համաձայնվել կամ չհամաձայնվել, բայց դրանք սահմանադրի իրավական կտրվածքով չեն կարող ամրագրվել։ Հիմա մեր մոտեցումը ինչպիսին էր, որ սկզբունքորեն մենք ընդունեցինք այս դիրքորոշումը փոքրամասնություններին լիազորություններ վերապահելու, բայց գտանք, որ այդ լիազորությունների իրավակարգավորման հարթությունը գտնում է կոնկրետ սահմանադրության տեքստի շրջանակներում։ Այսինքն հայեցակարգում ենք տալիս են գաղափարը, որ կա անհրաժեշտություն։ Ինչպիսին կլինեն իրավական լուծումները, դա մենք ապագայում բնականաբար երբ տեքստը պատրաստելիս կլինենք, կանրադառնանք դրան եւ այստեղ երկու ասպեկտ կա ազգային փոքրամասնությունների հետ կապված, ոչ միայն ընտրովի մարմիններում նրանց ներգրավվածության, այլ սոցիալ-մշակութային ցանկացած այլ ոլորտում ներկայացության ապահովում։ Անկամ առանձին եզրույթների ճշգրիտ ընտրությունը պետք է նաև համահունչ լինի ազգային փոքրամասնությունների եւ իրավունքների եւ օրինական շահերի ազատությունների պաշտպանության։ Այսինքն մենք կարող ենք ինչ-որ կարգավիճակ նախատեսել, բայց եթե օրինակ բնակչության անվանման համար լավագույն եզրույթը չեն գտնում, ինչ-որ միտեղ կարող է սա խնդրահարույց համարվել։ Այսինքն տեսեք, խնդիրը նաև ունի երկրորդ ասպեկտը եւ մեզ դիմող կազմակերպությունները նաև այս հարցն են առաջադրում, որ ազգային փոքրամասնությունը, որոնց մեծ մասը նաև Հայաստան Հանրապետության քաղաքացիներ են, բայց չեն համարում ազգության բնականաբար հայեր, ուրեմն պետք է մի այնպիսի բնորոշում գտնվի բնակչությանը բնորոշելու ընտրազանգվածին եւ այլն, որը կարծես թե չունենա խտրականության հետ որևէ աղերսներ։ Սա եւս կարեւոր հարց է, մենք բոլորս սա լավ գիտակցում ենք եւ կարծում եմ, որ անպայման սրանց պետք է տրվեն լուծումներ, սպառիչ լուծումներ, որոշակիության նաեւ հարթության վրա գտնվող լուծումներ։ Պարոն Դանիելյան, եթե ամփոփելու լինենք այս զրույցի հայեցակարգով նախատեսվող սահմանադրություն ճիշտ է, տեքստը պատրաստ չէ, բայց ամեն դեպքում գաղափարը հասկանալի է։ Ինչ փոփոխություններ, բացի մոդելի փոփոխությունից, ինչ փոփոխություններ եք սպասում են մեր կյանքում, ընդհանրապես օրինականության դաշտում օրենքներում, այսինքն մարդկանց կյանքում ինչն է փոխվել, բացի երկրի ղեկավարման մոդելից։ Գիտեք, շատ կարևոր հարց եք տալիս եւ ժամանակ առ ժամանակ նաև այս հարցը տալիս են մարդիկ, որոնք չունեն որևէ իրավական, ոչ միայն իրավական, պարզապես օրենսդրական ակտերի հետ աշխատելու որևէ պատրաստվածություն, բայց շատ տեղին հարց են տալիս, թե սահմանադրությունը մեր կյանքում, յուրաքանչյուր քաղաքացու կյանքում ինչ փոփոխություններ է բերել, ինչ բարեփոխումների հանգեցնելու, որտեղ կառավարման համակարգ արդյոք չի հանգեցնում միայն նրան, որ ընդունեն պետական մարմինները պարզապես դյուրին հայ իրենց համար վարչարություն ընտրեն։ Մի քանի օրինակներ բերեմ, դրա մասին առիթ եղել է խոսելու, բայց ես կուզենայի այս հարցի շրջանակներում դրանց անդրադառնալ։ Նախ առաջին կարևոր հարցը կարծում եմ այն է, որ սահմանադրական բարեփոխումների արդյունքում մենք մարդկանց տալիս ենք հնարավորություն հենց իրենց ներգրավված լինելու հասարակական քաղաքական կյանքի մեջ։ Այդ ակտիվությունը կա, մենք բոլորս տեսնում ենք եւ ողջունում ենք։ Քաղաքացիական հասարակության ձևավորումը համարում է այսօր շատ առաջնահերթ խնդիր։ Բայց մյուս կողմից շատ լավ գիտակցում ենք, որ քաղաքացիական հասարակությունը չպետք է լինի միայն արդեն իսկ դե ֆակտո կամ անգամ դե յուրե ավարտված օրենսդրական ակտերի կամ արդենից իրականացված քաղաքական միջոցառումների գնահատողի կարգավիճակում։ Շատ հաճախ իրենք այնքան են պատրաստ, որ կարող են հանդես գալ նաև օրենսդրական նախաձեռնությամբ։ Եվ կարծում եմ, որ հենց բարեփոխումների կարևորագույն արդյունքներից մեկը կլինի նա, որ եթե կլինեն մարդկանց մի խումբ, որոնք ի վիճակի են պատրաստ են օրենքներում իրենց նախաձեռնությամբ հանդես գալու այնպիսի նախագծերով, որոնք իրենց պատկերացման կունենան մեծ հնչեղություն եւ հասարակության լայն զանգվածների կողմից հավանության կարժանանան, իրենք արդեն ձերբազատված կլինեն տարբեր այսպես համաձայնություններից, այդում նաեւ պետական իրավասու մարմիններ եւ կարող են անմիջապես հանդես գալ օրինագծեր մշակելով եւ ընդունելով, այսինքն իրենք ոչ թե մշակում են օրինագծեր ներկայացնում են ազգային ժողովին, որը կարող է եւ հավանության չարժանացնել, այլ անմիջապես իրենք էլ ընդունում են հանրակրվեի միջոցով։ Կարծում սա շատ կարևոր ձեռքբերում է։ Մենք նույնիսկ տեսեք միջազգային փորձագետների
հետ քննարկման արդյունքում հանգեցինք այն եզրակացության, որ այս դեպքերում ազգային ժողովը տալիս է եզրակացություն։ Իսկական ազգային ժողովը կարող է տալ եզրակացություն, ասել, որ քաղաքացիական նախաձեռնության կարգով հրապարակման քննարկման դրված նախագիծը ընդունելի չէ, այս կամ այն պատճառաբանությամբ հիմնավոր չէ։ Բայց սա ոչ մի դեպքում արգելք չէ, որ այնուամենայնիվ այս օրինագիծը դրվի համաժողովրդական քննարկման։ Ընդամենը սա լրացուցիչ պարզաբանում կլինի մարդկանց համար, որ ընդունենք ազգային ժողովը երկրի օրենսդիր մարմին այս կամ այն պատճառաբանությամբ հիմքով օրինագիծը չի համարում ընդունելի, բայց իրենք կարող են այնուամենայնիվ ընդունել։ Ավելին ասեմ, այս կարգի օրենքները ունեն ինչ-որ միտեղ ավելի լուրջ իրավական հետևանքներ, ավելի կայուն կարգավիճակ, քան այն օրենքները, որոնք կընդունվեն ազգային ժողովի կողմից։ Էլի ես կարող եմ մի քանի բաներ ասել, բայց հպանցիկ, որտեղ հարցը իսկապես տարողունակ է։ Կա վստահության խնդիր այսօր, չէ՞, որտեղ բոլոր դեպքերում քաղաքացիներն ասում են, լավ, մենք հասկանում ենք, որ ընդդիմադիր քաղաքական ուժերը չեն կարող որոշումներ կայացնել, քաղաքականություն մշակել, բայց ընդունենք ժողովրդի մի փոքրիկ հատված կամ մի որոշակի հատվածը այնուամենայնիվ վստահում է ընդդիմադիր քաղաքական ուժերին։ Հիմա ասում ենք, լավ, խնդիրը մենք պատկերացնում ենք հետևյալ կերպ։ Մի շարք վերահսկող պետական մարմիններում ներգրաված կլինեն անգամ ղեկավարեն այդ ընդդիմադիր քաղաքական ուժերը։ Սա վստահության քվեն նկատելիորեն կբարձրացնի, բայց բնական է, որ սա բարդ խնդիր է, պետք է ուրեմն այնպիսի մի մեխանիզմ մտածենք, այնպիսի ընթացակարգեր, լծակներ, որ եւս սա չհանգեցնի նրան, որ չտա Աստված հանգարց նաեւ այս լուծումների նկատմամբ մարդկանց վստահությունը նվազի։ Ուրեմն պետք է կարողանանք վերահսկողության այնպիսի լծակներ ներդնել, որ կարողանանք տեսնել արդյունքը դրա։ Շնորհակալություն, պարոն Դավթ։